Թող փառավորվի ամենասուրբ գեղարվեստությունը Հայրը, Որդին և Սուրբ Հոգին։ Ամեն։ Պետք է կարդանք Մատթեոսի ավետարանից 23-րդ գլխի մի քանի հատվածներ։ Քանի որ երկնքի թագավորությունը նման է մի տանուտեր մարդու, ով վաղ առավոտյան ելավ իր այգու համար մշակներ վարձելու։ Եվ նա մշակների հետ օրավարձը մեկ դահեկան համաձայն նստելով ուղարկեց իր այգին։ Եվ մոտ 3-րդ ժամին դուրս գալով տեսավ ուրիշ մշակների, որոնք պարապ կանգնած էին հրապարակում։ Եվ ասաց նրանց. Դուք էլ գնացեք իմ այգին, և ինչ որ արժան է, կտամ ձեզ։ Նրանք էլ գնացին, դարձյալ դուրս եկավ 6-րդ և 9-րդ ժամերին և նույն ձևով վարվեց։ Եվ 11-ի կողմերը դուրս գալով ուրիշ մշակները էլ գտավ պարապ կանգնած և նրանց ասաց. Ինչու եք այստեղ պարապ կանգնել ամբողջ օրը։ Նրանք ասացին նրան, որովհետև ոչ ոք մեզ չվարձեց։ Ասաց նրանց. Դուք էլ գնացեք իմ այգին, և ինչ որ արժան է, կստանաք։ Եվ երբ իրիկուն եղավ, այգու տերը իր վերակացույին ասաց. Կանչիր մշակներին և նրանց վարձը տուր, վերջիններից սկսած մինչև առաջինները։ Եվ նրանք, որ եկել էին 11-րդ ժամին, յուրաքանչյուրը ստացավ 1 դահեկան։ Իսկ երբ եկան առաջինները, կարծեցին, թե իրենց ավելին կտրվի, բայց նրանց յուրաքանչյուրը նույնպես 1 դահեկան ստացավ։ Եվ երբ ստացան, սկսեցին տրտընջալ տանտիրոջ դեմ ասելով. Այս վերջիններին ընդամենը 1 ժամ աշխատեցին, իսկ դու նրանց մեզ հավասար արիր, որ օրվա ծանրությունն ու տապը տարանք։ Ահա, տեսնում ենք այստեղ հետաքրքիր իրավիճակ, որ այս մշակները, որոնք աշխատում էին այգիում, այսպես արդարության պահանջ են ներկայացնում տանտիրոջը, այգու տիրոջը, որ իրենց վարձելը։ Բայց հետաքրքիրը, արդյոք այս արդարությունը արդար արդարություն էր, թե իրենց մտածած արդարությունն էր։ Շատ հաճախ մենք մարդկային արդարություններ ենք տարբեր բաներից դուրս գալով, մարդկային արդարություններ ենք մեզ համար ձևակերպում, մեր մտքում, մեր կյանքի մեջ, առանց ստուգելու արդյոք այս մեր որոշած արդարությունը համընկնում է Աստծո ուզած արդարության հետ, մեր տիրոջ ուզած արդարության հետ։ Բայց եթե ավելի շարունակությունը կարդանք, կտեսնենք մի հետաքրքիր բան, որ այս արդարությունը ընդամենը քողն էր իրական զգացմունքների, որ նրանց մեջ առաջացել էր։ Ուրեմն այս վերջ բողոքում են, տրտնջում են տանտիրոջ դեմ ասելով, ինչպես նույն չափսով վճարում այն մարդկանց, որոնք ավելի ուշ են եկել աշխատելու։ Նա էլ պատասխանեց նրանց ցից մեկին ու ասեց. «Ընկեր, ես քեզ չեմ զրկում, չէ՞ որ դու ինձ հետ համաձայնվեցիր աշխատել 1 դահեկանով, վերցրու քոնը և գնա»։ Տեսեք, արդարության մեկ այլ տեսանկյուն, պայմանավորվել ենք 1 դահեկանով, արդարություն, տալիս եմ քո 1 դահեկանը, ի՞նչն աստեղ անարդար, չէ՞։ Ուրեմն արդարությունը պահպանվել էր օբյեկտիվորեն, բայց ինչեր էս մարդու, էս մարդկանց սրտում նեղություն, այսպիսի անարդարության զգացում առաջացել։ Կարդանք կտեսնենք ինչի։ «Վերցրու քոնը և գնա, ես այս վերջինին նույնքան պիտի տամ, որքան քեզ, միթե իրավունք չունեմ իմ ունեցածքի հետ այնպես վարվելու, ինչպես ցանկանում եմ, քո աչքը չար է, որ ես բարի եմ»։ Միթե ես իրավունք չունեմ իմ ունեցվածքի հետ վարվելու այնպես, ինչպես ցանկանում եմ։ Սա ցույց է տալիս, որ դու չար ես, քո սիրտը չար է, ասում է տանտերը։ Այսինքն, սրանց մեջ առաջացել էր մի զգացմունք, մի զգացում, որը մենք անվանում ենք նախանձ։ Նախանձում էին, որ նույն չափով են վարձատրվում, ոնց որ ես մարդկանց, նախանձում էին տանտիրոջ ունեցվածքին, հաշվում էին ուրիշի փողերը, կարճ ասած, ինչի պտի ինքը ես կան տասրան ինձ, եղբայր, ընկեր, ասում է, ես քեզ չեմ զրկել, ես տվել եմ քեզ այնքան իշխանով, որ մենք պայմանավորվել ենք, քո ինչ գործնա, ես ում իշխան կտամ,
Կարողա 1 դայական չտար, 10 դայական տար։ Իրան կարող այդ մարդու հետ տենց էլ պայմանավորվել, նա ինչ գիտի։ Բայց հարց այն է, որ այս նախանց զգացմունքը, որ մեր մեջ կա, բոլորիս մեջ կա, միշտ քողարկվում է այսպես կեղծ, բարեպաշտ ինչ-որ մի բանով, արդարությունով տվյալ դեպքում, ազնվությունով եւ այլն եւ այլն, այսպես լավ անուններով մենք ծածկում ենք մեր նախանձը, ծածկում ենք եւ ուզում ենք խաբել մեր շրջապատին, ուզում ենք խաբել ինքներս մեզ եւ խաբել Աստծուն։ Բայց այս երկու դեպքը հնարավոր է, հնարավոր է խաբել շրջապատին, հնարավոր է խաբել ինքդ քեզ, բայց հնարավոր չի խաբել Աստծուն։ Երբ որ մենք Աստծո առջև հաշիվներ ենք պահանջում, Աստված այսպես կպատասխանի, արդարություն ես ուզում ախպեր, ահա քեզ արդարություն, քո ինչ գործնա ուրիշի հետ ես ոնց են վարվում, եթե դու արդարության տեսանկյունից ես խոսում ինձ հետ։ Միթե դու չար ես, այո, միգուցե ես չար եմ, որ չեմ ուզում ուրիշին լավ լինի։ Սուրբ Հովհաննես Ոսկե բերան հայրապետը նախանձի մասին խոսալուց ասում է, որ նախանձը միակ մեղքն է, որ ոչ մի արդարացում չունի, ոչ մի բան չես կարա, ոչ մի բանով արդարացնես, ոչ թե արդարացնես, այլ պատճառ գտնես, էլի, այսպես ասած, ոչ մի մեղք արդարացում չունի։ Ասում է, եթե գողություն ես արել, կարող ես ասել, որ սոված էի, գողացա, չունեի, ենթադրենք, բռնկություն ես արել, կարող ես ասել, ֆիզիկական ցանկություն առաջացավ, չկարողացա դիմել, մի խոսքով, ասում ես, պատճառաբանությունները իհարկե չեն անցնում Աստծո մոտ, բայց կամ գողությունն են նախանձի համար, ոչ մի պատճառաբանություն չկա, եթե դու նախանձում ես ուրիշի բարիքին, ընդամենը չար ես դրա համար, քո սիրտը չար է, սա է պատճառ, ուրիշ ոչ մի պատճառաբանություն չես կարող բերել, և ցավոք սրտի մեր ազգի մեջ ես նախանձը, ես մեղքը, այս մահացու մեղքը խիստ, այսպես արմատավորված մի վիճակ ունի։ Բայց եթե մենք ժամանակ առ ժամանակ Տեր Աստվածը այսպես կարծեցյալ անարդարությունների մեջով անցկացնում իր հավատացյալ ժողովրդին, իր զավակներին, որպեսզի մեր մեջ դուրս գա, մենք տեսնենք, այս ինքնախաբերության վիճակից դուրս գանք, դժվար օրերին, դժվար ժամանակներին շատ այսպես բաներ են փլվում, շատ պատկերացումներ, շատ գաղափարներ արդարության մասին, Աստծո մասին եւ այլն, և շատերը ուրանում են Աստծուն, շատերը թողնում են Աստծուն և հեռանում են Աստծուց, և չգիտես սա լավա թե վատա, վատա որ Աստծուց հեռացել են, բայց արդյոք են իրանք մոտ էին Աստծուն, թե այս ծանր իրավիճակները, այս դժբախտությունները ընդամենը ցույց տվեցին իր իրական վիճակը, որ ինքն էլ չգիտեր, ինձ թվում էր ես մոտ եմ Աստծուն, ինձ թվում էր ես աստվածապաշտ եմ, այսինքն, բայց երբ որ դժբախտություն եղավ, այդ Աստվածը էլ ինձ պետ չի, այսինքն իմ պաշտած Աստվածը իմ մտքում հորինած մի հատ Աստված էր, որ հայրերը անվանում են կուրք, այսինքն ես կուրք էի պաշտում, մտածելով, որ Աստծուն եմ պաշտում, եւ այս կուրքերը փլվում են, եւ այսպիսի մարդիկ, ովքեր իրականության դեմ հանդիման են գալիս, եթե դարձի գան, շատ ավելի լուրջ հավատացյալներ կլինեն, քանի թե դժբախտությանը չպատահեն, եւ այսպես կիսապռած սուտի իրանց հորինած հավատացյալ լինեին, որոնք եկեղեցու մեջ շատ ավելի մեծ վնասներ են տալի, քան թե աթեիստները, որոնք դրսում են եկեղեցուց։ Սրանք գոնե գիտեն, որ իրանք աթեիստ են, գոնե գիտեն, որ Աստծուն չեն հետևում, իսկ այս աթեիստները, որոնք պաշտում են տարբեր աստվածների ճշմարիտ Աստծո անվան տակ, բայց ճշմարիտ Աստծուն չեն ճանաչում, այսպիսի մարդիկ, ուրեմն, շատ ավելի մեծ վնաս են տալի թե իրենք իրենց, որովհետև միշտ խաբերության մեջ են ապրում, ճշմարտությունը չեն ճանաչում, իրանք իրենց խաբերության, այսպես պատկերացրած Աստծո պաշտամունքի մեջ են ապրում, և իրանց պատկերացրած Աստծո պատվիրաններն էլ կատարում են, իրանց հորինած արդարությունը, իրանց հորինած արժեքները և այլն։ Մենք բոլորս հնարավոր է այս խաբերության, այս գայթակղության, այս հմայքի մեջ լինենք, սիրելի քույրեր և սիրելի եղբայրներ, ուրախ լինենք, քննենք մեր անձը, ինչի ենք մենք այս կամ այն բանի դեմ ըմբոստանում, իրոք սա արդարության պահանջ է, իրոք սա Աստծո պատվիրանը պահանջ է, թե մեր ներսը, մեր սիրտը չար է, և մենք դրա համար ենք ըմբոստանում, սա շատ լուրջ հարց է, որ բոլորս պետք է այս հարցին պատասխանենք, եթե չպատասխանեցինք, մեր Աստված պաշտությունը կարափուչ լինի։ Եթե հիշենք Աստծո խոսքը, մի քանի դեպքեր հիշենք հին ուխտից, նոր ուխտից, կտեսնենք, որ այս նախանձը
Շատ լուրջ։ Ուրեմն ավերածություններ է գործել։ Նախ եւ առաջ հիշենք Ադամի եւ Եվայի պատմությունը, երբ որ Սատանան ոչի կերպարանքով խաբեց եւ մեղ գործել տվեց։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, մեր հայրապետը, մեկնելով այս հատվածը, ասում է, որ Սատանան նախանձից դրթված նախանձեց Ադամին, Ադամի դիրքը, քանի որ ինքը արդեն ընկած էր Աստծո ներկայությունից, իսկ Ադամը Աստծո նմանությունով եւ պատկերով էր ստեղծված, Սատանան նախանձեց եւ մեղ գործել տվեց։ Ուրեմն այս նույն բանը գրած է երկրորդականում գրքերից Սողոմոնի իմաստության մեջ, եթե այդ աստվածաշունչը ունեք, 77 գրքերի, կարող եք բացել Սողոմոնի իմաստություն 2:24 եւ կարդալ այդ նույն հատվածը, որ գրված է, որ Աստված ամեն բան ճիշտ ստեղծեց, մարդուն լավ ստեղծեց, բայց ուրեմն Սատանան բանսարկուն նախանձից դրթված մեղքի մեջ գցեց մարդուն, որպեսզի Աստծուց բանանի։ Սատանան էլ, գիտեք, այսպես խաբեց իր այս նախանձը, իր այս չար լինելը, մարդուն խաբեց եւ այնպիսի բան առաջարկեց, կարծես թե անարդարություն կար, պատվան կար, Աստված ինչ-որ բան էր պահել իրենցից, եւ մարդիկ, այսպես ճանաչելով Սատանայի նախանձը, Սատանայի չարությունը, իրանք էլ մեղ գործեցին եւ ընկան Աստծո ներկայությունից։ Հաջորդ հատվածը, որ կուզեմ հիշենք միասին, սա երկու եղբայրների, Կայենի եւ Աբելի պատմություններ, երբ որ Կայենը նախանձից դրթված սպանեց իր եղբայր Աբելին։ Նախանձից դրթված, բան չունեին բաժանելու, ամբողջ երկրագունդը իրենց առջևն էր, այդ ժամանակ մի քանի մարդիկ էին ապրում աշխարհի մեջ, կարող 50 հոգի, 100 հոգի, չգիտենք, Աստծո խոսքը կոնկրետ թիվ չի ասում, բայց շատ քիչ էին ամեն դեպքում, ամբողջ աշխարհը բան չունեին բաժանելու, բան չունեին կիսելու։ Ինչ եղավ, Տերը հավանեց Աբելի զոհին, Կայենի զոհին չհավանեց։ Կայենը ինքը ինքնահնար կրնով, ինքնահնար արդարությունով, ինքնահնար ձևերով ուզեցավ մոտենալ Աստծուն, բայց Տերը մերժեց, ասեց, իմ ասած ձևով պետք է անես, եւ սա էլ նախանձից դրթված, որ իր աղբոր զոհը ընդունվեց, իսկ իր զոհը չընդունվեց, ինչ կաներ, Աստծուն չէր կարա սպաներ, աղբորը սպանեց։ Այո, եւ սա նախանձի առաջացրած առաջին մարդասպանությունն էր, եւ հետո տեսնում ենք Կայենի կյանքը այսպես հեռանում է, քաղաքներ ասարկում, պարիսպներ ասարկում, որպեսզի շփվի մնացած մարդկանց հետ, մենակ իրանամաններին, եւ այսպես ամեն մեկը, նախանձ մարդը չի ուզում շփվի, նախանձ մարդը ուզում է ինքը փակվի եւ իրանման մարդկանց հետ, իրա ուզած մարդկանց հետ շփվի, որտեղ որովհետեւ նախանձը չի կարողանում տեսնել ուրիշի հաջողությունը։ Հաջորդ պատմությունը, որ ուզում եմ հիշենք միասին, Հիսուսի դատավարությունն է, Մարկոսի ավետարանի 15-րդ գլխի 10-րդ տան մեջ գրված է մի հետաքրքիր բան։ Պիլատոսը պատասխանեց նրանց ասելով. «Կուզեք, որ ձեզ համար հրեաների թագավորին ազատ արձակեմ»։ Ուշադիր լսեք, որովհետև գիտեր, որ գլխավոր քահանաները նախանձից դրթված էին մատնել նրան։ Եթե փարիսեցիներին, գլխավոր քահանաներին, այդ օրվա հրեական կրոնական իշխանություններին հարցնեինք, ինչի՞ց եք դրթված մատնել Հիսուսին, կասեին ավերում եմ Մովսեսի օրենքը, չէ՞, կասեին ուզում եմ մեր ազգին կործանի հռոմեացիների զորքերի տակ, լեգիոնների տակ, կասեին դևերի զորությունով բժշկություններ, հրաշքներ անում, ամեն ինչ կասեին, բայց չէին ասի, նախանձում ենք դրա համար։ Մինչդեռ Աստծո խոսքը անողոք է այս իմաստով, սուտի բաներ ասում է, որ նախանձից դրթված, սա էր հիմնական պատճառը
մնացած բաները այս վարակույրներն էին, որ ծածկում էին իրանց իրական բանը։ Բայց Պիլատոսը գիտեր, Պիլատոսը տեսնում էր, Պիլատոսը հասկանում էր, որ նախանձից դրթված են, որովհետև ժողովուրդը լսում էր իրան, ժողովուրդը սիրում էր իրան, իսկ իրենք ուրեմն պատաղում էին այս բանից։ Քանի Հիսուսի պապուլյարնությունը համբավը շատանում էր, այնքան ավելի կատաղում էին, այնքան նրանց նախանձը այդ կան ձևով ուրեմն ավելանում էին։ Օգոստինոս հայրապետը նախանձի մասին տարեսա հետաքրքիր ձևակերպում։ Ես մի ծանոթ ունեի, որ աշխարհի համարյա բոլոր երկրներում եղել էր, ամեն երկրում երևի մի 4-5 անգամ մինիմում, շատ այսպես հայտնի մարդկանց հետ էր ճանաչում եւ այլն, ինքը իրակին այսպես այնպես մարդիկ էին էլի, բայց մի քանի անգամ նկատեցի, որ այսպես մարդիկ կան, որոնք շատ ավելի բան են, իրանց չեն կարող հավասարվել իրանց հետ այս իմաստով, նախանձում են սրանց եւ հստակ երևում էր էլի, որ քո սրտի մեջ ինչ որ մի բան կա, ուրիշին տեսնում ես, չէ՞, այդտենց ես էլ տեսնում էի էլի, որ այս բանը կա։ Եվ զարմանում էի, ասում էի, ես նախանձեմ իրան, հասկանալի է, ինքը ինձ խիա նախանձում ենթադրենք։ Ասում էին, օրինակ ես մարդը ո՞րց ես ճանաչում դու։ Դե ճանաչում էի, շատ գիտեմ, դե ստացվել էր, ճանաչում էի, շատ հայտնի մարդ էր։ Վերջը։ Հետո որ Օգոստինոս Սայրապետին կարդացի, տեսա նախանձը լոգիկային տրամաբանությանը չի ենթարկվում։ Այսինքն ես ուզում էի տրամաբանորեն հասկանայի, ոնց կարա այսպիսի մարդը նախանձի, որ ավելի լավ վիճակում է գտնվում, թե ֆինանսական, թե շրջապատի, թե այլն, իմ նման խեղճու կրակին, բայց Օգոստինոս Հայրապետը փառք Աստծո բացատրեց, բացեց իմ աչքերը եւ ասեց, որ նախանձը տրամաբանությանը չի ենթարկվում։ Նախանձ մարդը նախանձում է բոլորին, թե իրանից ցածր եղողներին, թե իրան հավասար եղողներին, թե իրանից ավելի բարձր եղողներին ցանկացած առումով։ Իրանից ցածր եղողներին նախանձում է, որովհետև հնարավորություն կա, որ այս մարդը հավասարվի իրան մի օր, եւ ուզում է միշտ այդպես դրա համար ցանկացած առաջ խաղացում ջղայնությունը, կատաղությունը առաջացնում, նախանձը բորբոքում իրա մեջ, ինքը միշտ ուզում է, որ իրանից ցածրը միշտ իրանից ցածր մնա, ցանկացած այսպես բան, որ կա այսպես առաջ խաղացում այս մարդու կամ իրան, որ գովում են իրա մոտ եւ այլն, ինքը դրանից արդեն իրա դիրքերը թուլանում է, ինքը այդպես է մտածում էլի, եւ նախանձը ուրեմն աշխատում է առաջ երթին։ Իրան հավասար մարդուն բնականաբար ինքը ուզում է միշտ բարձր լինի, իրա հավասար մարդու հետ չի ուզում, որ հավասար իրան մեկին տեսնի, ինքը ուզում է միշտ բարձր լինի մյուսը ցա։ Դրա համար նախանձ մարդիկ աշխատում են ստորացնել իրանց հավասարներին կամ նույնիսկ իրանցից ցածրներին, այսպես միշտ աշխատում են չարախոսել, վատ բան ասել եւ այլն, վիրավորել, որպեսզի իրանց այս նախանձին հագուրտ տան, եւ նախանձ մարդկանց լավա որ լավա ճակերտավոր, լավա որ ընտանիք ունենք, ին երեխաներ կամ ամուսին երեխաներ, բան այս դրսում եղող այս նախանձի բորբոքումները մենք կարողանում ենք գալ մեր ընտանիքի վրա, այս լարումները պարպել էլի, մեր երեխեքի վրա խոսալ, ջղայնանալ, մեր կանանց ճնշել, ստորացնել, բան կամ մեր ծանոթներին, բարեկամներին, թե չէ երևի բոլոր նախանձներս կխելագարվեինք, եթե այս բաները չուներ։ Բայց ամեն ինչևից է, իսկ իրենից բարձրներին բնականաբար հասկանում ենք, չէ՞, ինչ են նախանձում, որովհետև իրենից բարձր են, այո, ինչ որ բանով իրանցից առավել են, սա բնական, այսպես ասած, նախանձը։ Ուրեմն Օգոստինոս Հայրապետը բացատրում է, որ մի լոգիկա փնտրեք, տրամաբանություն մի փնտրեք նախանձի մեջ, նախանձը ուրեմն տրամաբանություն չունի, ուղղակի ինչպես էստեղ գրած էր, ինչպես էս տանուտերը պատմում այս մշակներին, ասում եմ, դուք չար աչք ունեք, չար սիրտ ունեք, այս չարությունը ձեզ ստիպում է, որպեսզի չտեսնեք իմ բարերարությունը։ Եվ շատ հաճախ մարդիկ, շատ հաճախ քրիստոնյաները, ահա այսպիսի ամեն մեկը, այսպիսի կեղծ բարեպաշտություններ վերցրած, բաժանվում են, քայքայվում են եկեղեցիները եկեղեցիների մեջ եւ այլն։ Այս վերջերս կարդում էի մի գիրք, որը մի խոսակցություն, մի հավատացյալ գրում է
մի վանականի, կաթոլիկ վանականի, Ֆրանսիայի պատմություն են պատմում, դա երկրորդ համաշխարհային պատերազմից առաջվա բանը, մինչև երկրորդ համաշխարհային պատերազմը, սա շատ խելացի մեկն է, շատ խելացի փիլիսոփան, որ ուզում է քրիստոնյա դառնա, եւ ես վանականին նամակ ագրում, թե եւ հարցեր ա տալիս եկեղեցու մասին, խորհուրդների մասին, ինչպես կարող է քրիստոնյա դառնա եւ այլն, որովհետեւ ինքն իրան կարդալով ավետարանը տեսավ, տեսնում ա, որ Հիսուսը այն երազանքն ա, որին ինքը ուզում ա, ուրեմն, հասնի եւ այլն։ Մի խոսքով երկար պատմությունը, կարճ ասեմ, այստեղ մի քանի հարցեր ա տալիս, սուր հարցեր, եւ որոշ իրավիճակներ ա ներկայացնում, օրինակ ես վանականին գրում ա, որ ես նայելով ես մեր եկեղեցիներին Եվրոպայի, ինքս ասում ա Եվրոպայի, տեսնում եմ, որ եկեղեցու հովիվները ամեն հովիվ իր հոտին առաջնորդում է իր ուզած ճանապարհով, այսինքն տարբեր ճանապարհներով ամեն հովիվ իր հոտը հավաքել է, տանում է իր ուզած ճանապարհով, մի ճանապարհ կա դեպի Քրիստոսը, բայց ամեն հովիվ ինքն է դարձել այդ հոտի ղեկավարը եւ տանում է տարբեր ճանապարհներով, եւ երկրորդ բանը այս իրավիճակի մեջ ասում է, ես տեսնում եմ, որ հովիվները եկեղեցու այս Եվրոպայով մեկ, ասում այս եկեղեցու հովիվները գայլերից չեմ վախենում, կամ ավելի քիչ չեմ վախենում, քան թե իրենց կոլեգաներից, այսինքն ավելի վախենում են ուրիշ հովիվից, քան թե սատանայից։ Մեկ-մեկ պետք է գիտեք աթեիստների կամ անհավատների հայացքով նայես, ինչ են տեսնում մարդիկ քեզ։ Այս մարդը տեսնում էր եկեղեցու վիճակը եւ վախենում էր քրիստոնյա դարձնել, տեսնելով ինչ վիճակ է եկեղեցում։ Այո, բայց շատ հաճախ այսպես տեսնում ենք, ինչ ենք մենք կամ հովիվները, ինչ են այսպես վարվում, ինչի չեն վախենում սատանայից, վախենում են իրենց կոլեգաներից։ Նախանձը, նախանձում են, իսկ ինչ են նախանձում, ինչի ենք մենք նախանձում միմյանց, ինչի մենք չենք ուրախանում մեր եղբոր քրոջ հաջողությունով, ինչի։ Շատ կարևոր մի հատ բան կա, որ ուզում եմ, եթե ես ամբողջ քարոզից էսի հիշենք եւ փոխվենք, մեր կյանքերը կորտնովի։ Հովհաննեսի ավետարանի սկզբում գրված է, որ նրանք, ովքեր ընդունեցին իրեն, Քրիստոսին, այսինքն, իշխանություն տվեց Աստծո որդիներ լինելու։ Մենք իշխանություն ունենք Աստծո որդիներ լինելու, մենք Աստծո որդիներ ենք այդ իշխանության մեջ, հետո կդառնանք իսկականից, երբ որ Քրիստոսը գա։ Մենք Աստծո որդիներ ենք, բայց մենք մոռանում ենք մեր դիրքը։ Սա հնարավոր եւ անհնար ամենամեծ պաշտոնն է, որ Աստված տվել է մեզ։ Այս պաշտոնը Քրիստոսի պաշտոնն է, Աստծո որդին ո՞վ է, Հիսուս Քրիստոսն է։ Տիեզերքում ասում է, տենց անուն չկա, որ իր անունից վերևը լինի, չէ՞։ Հիմա այս աշխարհի ստեղծումից առաջ, այս մեր ժամանակներում, աշխարհի վերջից հետո, այսինքն հավիտենականներում, ավելի մեծ անուն չկա, քան թե Աստծո որդի անունը, ավելի մեծ պաշտոն չկա, ավելի մեծ կոչում չկա, եւ այս ամենամեծ, ամենահնարավոր բանը, դրանից ավել, որ հնարավոր չի լինելու, սա Աստված տվել է մեզ, ինձ ու քեզ, կոչում է Աստծո զավակ, Աստծո որդի, ինչպես որ Ադամին իր նմանությունով եւ պատկերով ստեղծեց, դրանից բարձր բան չկար, որ դրա նման ստեղծեր, Աստծո սերը առավելագույնն է անում։ Հիմա ցանկացած մարդ, ցանկացած մեկը, ես, դու, ով ուզում ա լինի, եթե ես կոչումից, ես պաշտոնից, ես դիրքից ավելի ցածր բանի ա ձգտում եւ չեմ ասում այդ դիրքը ունի, այլ ձգտում ա դրա եւ պայքարում ա դրա համար, նախանձում ա դրա համար, ինքը ուրանում ա Աստծուն, ուրանում ա այն կոչումը, որ տվել ա, ուրեմն, Աստված իրան, դա կլինի երկու օքեանոս խմբի ղեկավար, թե Հռոմի պապ, կաթողիկոս կապչունի, հավիտենական Աստծո համար ցանկացած ժամանակավոր բան զրոյ է, սա մաթեմատիկա է, հավիտենականության առաջ ցանկացած թիվ 1 միլիարդը 14-ը նույն թիվն են, զրոյ են հավիտենականության հետ համեմատած, համեմատության մեջ, այսինքն ես կլինեմ երկու հոգի, երեք հոգեանոց խմբի ղեկավար, թե կաթողիկոս, ոչ թե կլինեմ, այլ եթե ես ձգտում եմ ինչ-որ մի բանի Աստծո որդի լինելով, ես ուրանում եմ իմ Աստծո որդի լինելով, ես թքում եմ Աստծո երեսին, ես ասում եմ, ինչպես չի այդ կոչում պաշտոն, ես ուզում եմ այս եղբայրության ղեկավարը լինել, հեղի, ուրացի Աստծուն, հեղի, ես թույլ չեմ տա ինչ-որ մեկը գա իմ տերիտորիա, մտնի ա քարոզի հետ, էլ մնում պակաս, բայց չքարոզեմ,
Քարոզի եղբայր, քարոզի, բայց ուրացել ես Աստծո։ Եվ այսպես եկեղեցիների մեջ ես նախանձի պատճառով հոգևոր աճ չի լինում։ Մենք էլ չենք աճում, թույլ չենք տալի մեր կողքիններն էլ աճեն։ Հիմա ես գիտեմ, ես գործը ես եղբայրը շատ ավելի լավ կանի, քան թե ես։ Բայց քանի որ իմ փառք ես որ անեմ, ես փառքը կվայելեմ, իմ նախանձ մարդու մտածելակերպն եմ ձեզ ասում։ Ամեն ինչ կանեմ, որ այդ եղբայրը չգա, հանկարծ իմ շրջապատը չտեն այդ եղբայրին, ինձ լավ կարա այդ բանը անի, ոնց թե։ Նախանձը ուտում ա մեզ, նախանձը ոսկորների փտությունը, քայքայում ա մեզ, քայքայում ա մեր հոգևոր կյանքը և բերում ա մարդասպանության, բերում ա այսպիսի տարօրինակ արդարությունների։ Աստծո խոսքը ասում ա, թե արդարությունը ոնց ա Աստծո առաջ, պիղծ մի բան ա Աստծո առաջ մարդկային արդարությունը։ Շատ կոպիտ խոսք ա գրած, չգիտեմ ասեմ թե չէ, բայց գիտեք ինչ ա գրած, մարդկային արդարությունը ինչ ա։ Ովքեր չգիտեն, ասեմ լսեք, մեկ-մեկ Աստված այսպես կոպիտ բաներ ա օգտագործում մեր քնած վիճակից հանելու համար, ասում ա մարդկային արդարությունը Աստծո համար դաշտանի լաթ ա։ Սա Աստծո խոսքն ա գրած, ճիշտ ա, հիմա թարգմանելուն գրում են կեղտոտ լաթ, բայց ճիշտ է սա։ Ուրեմն մենք ես կեղտոտ լաթերը հանած ամեն մեկս, ես թափահարելով մարդա իրա լաթը, դաշտանի, իր արդարությունը, այսպես թափահարելով իրար ենք ուտում, իրար ենք սպանում, իրար ենք ոչնչացնում, նախանձն ա աշխատում մեր մեջ, բայց արդարությունը, արդարությունը, Աստված չանի Աստված արդարությունով նայի մեզ, վայ մեզ, եթե իր արդարությունով նայի մեզ, բայց մենք արդարություն ենք պահանջում, որտև մեր նախանձը մեզ ուտում ա։ Եվ այսպես քայքայվում ա եկեղեցին, այսպես առաջանում են բաժանումներ, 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 բաժանումներ։ Եվ Հիսուսը հարց ա տալիս, երբ որ գամ երկրորդ անգամ, հավատ կգտնեմ երկրի վրա, երանի գտնի։ Բայց մենք եթե սենց շարունակենք, թքելով Քրիստոսի վրա, առամարելով մեր կոչումը Աստծո որդին, ինչ որ պաշտոնիկներ, կոչումիկներ, բաներ փնտրենք, ուրեմն մենք կկործանենք թե մեզ, թե մեզ նայողներին, թե մեր երկիրը, թե մեր ժողովրդին, թե մեր ընտանիքները և այլը։ Ես իզուր չասեցի, որ երկրորդ համաշխարհային պատերազմից առաջ էր ես խոսակցությունը։ Այսպես վիճակ էր եկեղեցում, որ ես պատերազմը եղավ և այդքան միլիոնավոր մարդիկ կոտորվեցին։ Աստված օրհնում ա երկրին միշտ եկեղեցու վիճակից ելնելով։ Այսինքն ոչ թե Աստված օրհնում ա, բնականից այսպես է, էլի եկեղեցին, որ օրհնվում ա, բնականաբար իր շրջապատը աղը ոնց ա, ոչ դուրս գալի, ճղճվում, գորգռում, աղը համ ա տալիս, չէ՞, լուր, լուծվում ա, նույնիսկ չէ երևում։ Եկեղեցին, որ վատ վիճակում ա լինում նաև հասարակությունը։ Տվյալ դեպքում, որ խոսացինք, Եվրոպան էր վատ վիճակում, եկեղեցին լավ վիճակում չէր, դրա համար պատերազմ եղավ, դրա համար այս բաներն եղան։ Այնպես որ մենք պետք ա, եթե մի բան արդարություն ենք փնտրում, նախ նայենք, արդյոք մենք արդար ենք, թե մեր չար սիրտն ա այս արդարությունը պահանջում, որը շատ ցավալի բան կարա լինի։ Նախանձի մասին խոսալ շատ ուզում էի խոսայի, որովհետև սա մեր ազգային հիմնական մեղքն ա, իմ կարծիքով, և նայում եմ դարերով, նույն բանն ա, մենք չենք կարողացել մեր կողքը հանդուրժել ինչ-որ մի բան, որ մարդը դուս ա եկել, դարել ա հայտնի ինչ-որ ֆիզիկոս, գիտնական բան, բոլորս գոռում ենք, ես ինչ բանը հայա հորինել, այն ինչ բարը, բայց այդպիսի մարդիկ, որ եղել են մեր կողքը, ամեն ինչ արել ենք, որ այդ մարդիկ չշնչեն, խեղտվեն, փախնեն։ Այո, մենք ցավալի ժողովուրդ ենք եղել, ես նախանձը թույլ չի տվել, նույնիսկ նախանձ բոլորը ունեն, բոլոր ազգերը նախանձ ունեն, սա մեղք ա, բոլորը ունեն, բայց մնացած ազգերի տարբերությունը նա, որ գոնե այս եվրոպական ազգերը, ես նայում են, եթե այդ նախանձը վնասում ա իր, ենթադրենք մարդը բիզնեսմեն ա, բիզնես ունի, ինչ-որ մեկը եկել ա, որ իրանից խելոք ա, մեր ժողովրդը ինչ կան, իրանից խելոքին կհանի, որ ինքը ամենախելոք ինքը լինի, և սա կատարվում ա ամենափոքր բիզնեսից մինչև երկրի ղեկավարություն, բան չեն սիրում խելոք մարդ իրանց կողքը, որ բոլորը իրանցով ասեն շեֆ քեզնից չկա, այո, և կործանվում ա այդ երկիրը, այդ բիզնեսը և այլն։ Իսկ դրսերում նայում են, եթե այս մարդ հոգուտ ա տալիս իրանց, մի կերպ կուլ են տալի այս նախանձը, հոգուտի համար, դրա համար Հիսուսն ասում ա,
bana ashkari martik aveli imastun en eli irans tsegi mech bats nuynis ders derserum yete es bana ashkatum anavatneri mech yes des havatasnum yekeresum chi ashkatum yekeresum menak nakhanzn ashkat ayo yev es vercheres khosum eink mi aritov gnatselei amle degpore zrutsum eink aset ay vartan jan sens mek mek mtatsum em Անենց ասում աստված բաներ տվել ինձի մաթեմատիկայի բանը ասում ասես նայում էի խնդիր ցանկացած խնդիր ասում նայում էի անմիջապես լուծումը տեսնում էի ասում նույնիսկ ասում նենց էի տեսնում որ զարմանում էի մարդիկ ինչ են մտածում նստած ինչ են մտածում այս խնդրի վրա ասում այդտենց տեսնում էի անմիջապես ասում ոչ մեկի պետք չէ ասում ոչ մեկ չի կարող ասի այ մարդ ոնց այլ լարիտենանք բանը սկսում ենք ասի բայց հիմա ինչա փոխվել հիմա ու պետքն էս որ ինչա փոխվել ինչ որ մեկ եկել ասլ համլետարի դու լիքը աստվածաշունչ գիտես ես իմ ինչ բան չի փոխվել այն ժամանակ գիտության մեջ էր հիմա էլ աստծո խոսքի մեջ է եւ այլ ոչինչ չի փոխվել մեզ պետք չեն տենց մարդիկ մեր ազգին չարենցը ասումա ով հայ ժողովուրդ քո ուժը քո փրկությունը քո հավաքական միասնության մեջ է չէ՞ հավաքական ուժի մեջ է միասնության մեջ վերջ տենց միտք ունի Եբա ոնց միավորվենք, ոնց միա, եթե նախանձը քայքայում է, նախանձը բաժանում է, ոնց կարանք մենք միավորվենք։ Ճիշտ է ասում Չարենցը, նաև սխալ։ Ճիշտ է ասում այն իմաստով, որ այո, մենք տեսանք 88 թվին, երբ որ ամբողջ ազգը միավորվեց, մենք եկա իմպերիան չդիմացավ այդ միավորմանը, ի՞նչ ենք, մենք փոքր ազգ ենք, էլի։ Այդ միավորումը քանդեց հսկա իմպերիան, սովետական միություն կոչող, որ բոլորը դողում էին, բայց ներսից քանդվեց, որտեղ մենք միասնական ենք, միշտ միասնական ենք, մեր հաղթանակները եւ այլն։ Բայց այսպես աշխարհիկ իմաստով աշխարհիկ իմաստով աշխատում է, բա հոգևոր իմաստով ոնց անենք։ Ես չեմ կարող ոչ մեկիդ միավորել, ոչ մեկին չի կարող միավորի։ Բայց հոգևոր իմաստով Աստված ուզում է, որ մենք փոխվենք, որովհետև կարելի է միավորվել մի հատ շատ վատ բանի շուրջը։ Եթե բոլորս ճայճի մեջ ենք, միավորվենք, գրկենք իրար, շատ ավելի արագ կսկենք այդ ճայճում։ Գոնե մի հոգի պետքա, որ պինդ տեղը կանգնած լինի քարի վրա։ Փայտը գցի մեկ-մեկ հանի, այդ մի հոգին պետքա դուրս գա, այդ մի հոգին կարաս դու լինես։ Պետք չէ հավաքականության մեջ, Աստծո քրիստոնեություն չի։ Քրիստոնեությունը համայնքա, բայց փրկված մարդկանց համայնք։ Քրիստոսի հետ անհատական հարաբերություններ ունեցող։ Ես որ եկա մտածեմ, մտա եկեղեցի հավատացյալ չդառա։ Ես հավատացյալ եմ, նոր եմ գնում եկեղեցի։ Ես դարձեմ եկել Քրիստոսի հետ անձնական հարաբերություններ ունեմ։ Եթե չունենամ, կհավաքվենք, սաղը սկսենք։ Սխալ վարդապետություններով, սխալ ուղություններով, այսինքն Աստծուն կուրանանք, մեր հովիվների հետևից կգնանք, ոնց որ հիմա ինչ որ հիմա կատարվում է աշխարհում։ Եվ ցավոք սրտի Քրիստոսի, Քրիստոսը ուրացված, Քրիստոսին ուրացած, Քրիստոսի ավետարանը ուրացած հովիվներ են հովում եկեղեցին։ Ես վերջերս հերոստատեսությունով բան էին ցույց տալի։ Հիմա կասեք հոգևորը թողե բաներ պատմում, բայց ուզում մեր ազգի բանը տեսնենք, էլի, որպեսզի մենք փոխվենք։ Ինչ որ ռեժիսորի մասին, որ դժվժիկն է նկարել, ես իմ ինչ բանը, ասում այս արանքում նկարել է նաև արտիստը, արտիստը հիշում եք Շիրվանզադեի։ Եվ ցույց տվին մի քանի կադրեր բան, հանճարեղ էսպես դերասանների բան հրավիր է համաշխարհային բան էսպես։ Ասում այդ արտիստը նկարը վերջացրել էր, ասում Մոսկվայից խնդրեցին, որ ուղարկեն որ թարգմանեն բան, որտեվ այնց հայտնի էր դառը, լավ պատմել էին էլի, որ ասումա գնացին հայֆի մանեկան չգտան։ Այն ժամանակ ֆիլմերը գիտեք ինչ էս փոճուր բան չէր էս որ բանը ասես հաստ ցած մեծ բաբինաներ էր ցած։ Էս դաշնամուրի չափ ասենք 20 շարված ենթադրենք։ Չկա։ Ոչ չկա։ Նա ես ու նառան նայում ենք ասում ենք ասում պարզ չի ոչ չկա։ Ինչ որ մեկը նախանձից դրթված տարե վառելա, վերացրելա, ոչ մեկին էլ չի ասել։ Հիմա այդ հանճարեղ ֆիլմը չկա։ Վերացրել են, այդ մարդը իրան լավ զգաց, իր կոնկուրենտին վատություն արեց, իրան լավ զգաց, ազգը դուժեց, այսինքն ենք մենք բան անում, ցավոք սրտի։ Էսպես ենք դես բան։ Իմ աղջիկա ընկերուհին, որ գնացել է հենց այս տարի Գեղարվեստի ինստիտուտ ընդունվի բան, մի հատ աղջիկ, ասում են այդ քննության ժամանակ նկար են արել, մի հատ աղջիկ նկարելուց դուրս է եկել, զուքանա ուզա, չգիտեմ ինչ, դուրս է եկել, գնացել է մի հատ ուրիշ աղջիկ մոտեցես, աղջիկը սարկած նկարը փչացրել բանը արել։ Վատություն։
Ha, are, are, la, la, vasenk, te, mecan, nahanzer, vasen, nastas, ne, voșmec, ceptunci, ane, ai sa, voșmec, ce as, esin, ce sa, nu. Valorin, zarat, voi, vorin, ce, meca, vatani. Sa, ochver, gicun, ne, ragitec, sa, șat, savali, bana, vasenk, șat, hachah, menkele, ce, nu, bane, ane. Camila, aveli, ce, menkele, ane, dramal, ce, caro, ane. Տարածել մեր լույսը աղը, որ դիս տարածենք, որ չկա։ Եվ Գարեգին Նժդեհը մեր մեծերից մեկը ասում է, ես գիտեմ, բոլոր ազգերը տականք ունեն, բայց հայի տականքը անգերազանցելի է։ Այս տականքը իմ կարծիքով նախանձն է, մարդը տեսել է, ինքը մեծ հաջողությունների է ասել ու նախանձից դրդված իրան քշել են այս երկրից, ինչպես նաև մնացած մեր մեծերին։ Ցավալի բաներ է, սա, բայց մենք պիտի ճանաչենք ինքներս մեզ։ Այս մեր հեքիաթները մեզ պատմելով մենք քիչ ենք, բայց մեզ հայ են ասում, ես իմ ինչ բան սենց խափեություններով ապրելով, սա ռոմանտիկ բան հա, Պարուսևակը հանճարեղ մարդ էր, բայց չգիտեր, որ մեզ հայ են ասում, բայց այդ հայերը կազմակերպելու են իր գլուխը ուտեն։ Ինչ որ այա, մենք այսպես մեծացել ենք, մտածում ենք, թե մեզնից չկա, բայց մենք պետք է ճշմարտությունը ճանաչենք։ Եթե մենք ճշմարտությունը ճանաչեցինք, վերադառնանք ամենասկզբին։ Մենք մեր արդարությունները առաջ տարանք, մեր մտածած աստծուն պաշտեցինք, ոչ թե ճշմարիտ աստծուն, մեր իմացած ավետարանով, մեր հորինած ավետարանով ապրեցինք, ոչ թե ճշմարիտ ավետարանի լույսով, մենք սատանայի խաղալիքներն ենք դառնում, մենք սատանայի ծաղրու ծանակի ենթական ենք դառնում եւ այսպես շարունակում ենք մեր քրիստոնեական կոչեցյալ կյանքը, բայց իրականության մեջ դևերով առաջնորդող մի կյանք ենք ապրում։ Քանի անգամ ես վերջի քարոզդեին կրկնում եմ ես բանը, հիմա էլ եմ ուզում կրկնել, սիրելիներ, ես չեմ կարա, դու չես կարա ինչ որ մեկին քո շրջապատում փոխես, բայց դու կարաս դու ինքդ փոխվես Աստծո ողորմությունով, հետո Աստված քեզ կօգտագործի, կփոխի, չի օգտագործի, չի փոխի, դա Աստծո գործն է։ Բայց դու մինչև չփոխվես, Աստված չի կարա քեզ օգտագործի։ Դրա համար մենք չենք կարա ինչ-որ մեկին դարձի բերենք։ Աստված մեր միջոցով կարա, այո, բայց որպեսզի դարձի բերի, պետք է մենք ինքներս նախ դարձի գանք, նախ եւ առաջ մենք պետք է դարձի գանք։ Այսինքն դժբախտ պատմություններ, որ լսում ենք, ասում ենք, վայ, ոնց կլինի մեր եկեղեցին, մեր եղբայրակությունը, մնացած եկեղեցին, մի մտածեք, մտածի ես կարամ փոխվեմ, ես փոխվեմ։ Են մեծ բան ամբողջ աշխարհին փրկելը, տիեզերքը փրկելը, բան սա մեր գործը չի։ Մենք փոքրիկ մարդիկ ենք, մեր գործը մեր կոչումին Աստծո որդի այդ իշխանությանը օգտագործել է եւ Աստծո որդի դառնալն է։ Եվ վերջում մի պատմություն էլ պատմեմ, որ շատ լուրջ նկարագրում է այս մեր վիճակը եւ ուրեմն այս ինքնախաբերության վիճակը։ Մի հայտնի գրող կա անգլիացի, հայտնի է դառել երկու ինք շատ գրքեր ունի, բոլոր գրքերը շատ անվորակ գրքեր են, բայց այդ երկուսը լավն են, իրոք լավն են։ Ջորջ Օրուել, Անասնաֆերմա եւ 1984, այս երկու հանճարեղ գիրքն է գրել։ Եվ ինքը պատմում է, որ ասումա թեյ էի խմում Մալինայի Մուրաբայով, Մալինա ոնց ազնվամորի հայերեն, հա, ազնվամորու Մուրաբայով ասումա թեյ էի խմում եւ մի հատ բան եկավ, բոր կամ կրետ, չգիտեմ, ասում եմ, եւ սկսեց այս Մալինայից ուտել, այս Մուրաբան ուտել, ասում եմ, ես էլ կտրեցի իրան մեջտեղից, մա մեջտեղից կտրեցի եւ տեսա, ասում եմ, որ ինքը ուտում էր անընդհատ, չէր զգացել, որ իրան կտրել են, եւ ասում եմ, այդ Մալինայի Մուրաբան իր հետևից դուս էր գալ, այդ կտրած տեղից էլի, հա, մեջքը որ կտկիսեր, այդ մեջքից, ասում եմ, ինքը ուտում էր ու այս մեջքից դուս էր գալի եւ ասում եմ, այսպես ուտում էր, չէր զգացել, ասում եմ, էլ նայում էի։ Հետո ասում եմ, երբ որ որոշեց թռնել, այդ ժամանակ հասկացավ իր ամբողջ իրականության, իր վիճակ, իր ողբերգությունը, չկարողացավ թռնի, այսպես ընկավ, ասում եմ, ես նայեցի եւ ասեցի, անը մեզ են կտրել են մեր կապը, վերտիկալը, ուղայած կապը Աստծո հետ կտրել են մեր հավատը, մենք ապրում ենք այսպես կտրված աշխարհում եւ մեզ թվում է, այս Մալինան ուտելով, սենց այս հաճույքները զգալով, մեզ թվում է, թե բայց հենց պետք է թռնել, պարզվում է մեռած ենք։ Մենք էլ գիտեք, շատ հաճախ այս կրետի նման ենք, շարունակում ենք Աստծո խոսք կարդալ, շարունակում ենք քարոզել, շարունակում ենք դասեր տալ, գնալ ստեղ ընդեղ, մեկը բարևա տալիս դաստիարակում ենք եւ այլն, բայց մենք մեզ կտրել են, մենք խաբար չենք,
մենք հետ մալին հետ մուրաբան ենք ուտում, բայց հենց որ պետք կլինի թռնել, հենց որ Հիսուսը գա, ասում է սրբերը օդի մեջ պիտի իրան դիմավորեն, չէ՞ պիտի թռնեն, այդ ժամանակ քանի հոգի մեզանից կթռնի, հլ այդ մուրաբան ենք ուտում, Աստծո հետ կտրված լինելով, բայց ասում եմ, ես սենց բաները ասելով նպատակ չունեմ վախացնելու կամ ես իմիջ, նպատակ ունենք մենակ մի բանի, անձամբ ես այսօր կարող եմ ուխտ անել Աստծո հետ, ասել ես պիտի փոխվեմ Տեր Աստված, Վարդան ով ուզում ալնի, այն մեկ ով ուզում ա, ես պիտի փոխվեմ, ես պիտի գամ քո առ, ես քո ուզած ձևով պիտի ապրեմ, ես ավետարանով պիտի ապրեմ, այսպես մարդկանց ա ուզում Տեր Աստված, եթե գոնե մի հոգի մեր մեջից այսօր իր այդ որոշումը կայացնի ու փոխվի, ես մեր հավաքի իզուր չի, եթե տենց մարդ չի լինելու, մենք իզուր ժամ կորցրեցինք, իզուր տեղը ժամ կորցրեցինք, հույս ունենք, որ իզուր չի, թող Սուրբ Հոգին օգնի մեզ ճշմարտապես հետևելու իրան, ճշմարտապես հետևելու Քրիստոսին ու փառավորելու ամենասուրբ երրորդությանը, որը որդում և Սուրբ Հոգուն, ամեն։